Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 46 Ինքնուրույն աշխատանք 25 րոպե տևողությամբ Հաշվիր 27 * 10 = 470-ը բաժանած 10-ի արտահայտության արժեքը Մենք հիշում ենք, արտահայտության արժեքը հաշվելիս նախ կատարում ենք բազմապատկման եւ բաժանման գործողությունները ըստ հերթականության ծախից աճ Ապա անցնում ենք գումարման եւ հանման գործողություններին Նշված արտահայտության մեջ մենք նախ կհաշվենք 27-անկամ 10-ը արտահայտության արժեքը։ Կստանանք 270, ապա 470-ը կբաժանենք 10-ի, կստանանք 47։ Իսկ վերջին գործողությունը, որ կկատարենք, կլինի 270-ին գումարած 47։ Պատասխանը կգրենք վերջում։ 87-անկամ 80 - 30-անկամ 6 արտահայտության արժեքը։ Սա կկատարենք ինքնուրույն դարցալ հաշելով արտահայտության արժեքը հաշվելու կանոնն ա հաշվիր 5 անգամ 9 անգամ 8 արտահայտության արժեքը եկեք հաշենք նախ բազմապատկում ենք այն երկու թվերը որոնք մեզ համար ավելի հեշտ են այսինքն օգտվում ենք բազմապատկման տեղափոխման կամ զուգորդական օրենքից հաշվիր արտադրյալներից ամենամեծի արժեքը 3 անգամ 8 3 անգամ 30, 3 անգամ 20։ Բոլոր հավասարությունների մեջ մենք ունենք 3 արտադրիչը։ Իսկ մյուս արտադրիչներն են 8-ը, 30-ը եւ 20-ը։ Դրանց մեջից ամենամեծը 30-ն է։ Հետեւաբար մենք կհաշվենք 3 անգամ 30 տարբերակը։ 1 տնկի ջրելու համար Կարենն օգտագործում է 2 դուլ ջուր։ Քանի լիտր ջուր է անհրաժեշտ Կարենին 4 տնկի ջրելու համար։ Եթե մեկ դույլ ջուրը 5 լիտր է։ Նախ կբազմապատկենք 2-ը 5-ով, որպեսզի իմանանք, թե 2 դույլ ջուրը քանի լիտր է։ 2 * 5 = 10։ Կարենը ջրելու է 4 տնկին։ Հետևաբար 10-ը կբազմապատկենք 4-ով՝ իմանալու համար, թե քանի լիտր ջուր է անհրաժեշտ Կարենին։ 4 * 10 = 40։ Իսկ հիմա հաշվիր վաստակած հատ միավորները ըստ աղյուսակի։ Դա ինքնուրույն կհաշվեք։ Վարժություն 276։ Լրացրու դատարկ վանդակները։ Մենք նման օրինակ վարժությունը արդեն կատարել ենք։ Եթե վերևից իջնում ենք ներքև, ապա կատարում ենք հանման գործողություն, իսկ եթե ներքևից բարձրանում ենք դեպի վեր, կատարում ենք գումարման գործողություն։ Առաջին օրինակում ընտրելու ենք 3 վանդակներ որոնցից 1 2-ը հայտնի են այս դեպքում կատարելու ենք հանման գործողություն 794-ից հանելու ենք 396 եւ ստացված պատասխանը գրելու ենք աջ կողմի վանդակում ստացանք 398 հիմա եկեք հաշվենք 396-ից հանած 198 տարբերակը ստացանք դարձյալ 198 Քանի որ երկրորդ գործողությունը նույնպես հիմա կհանենք 398-ից 198։ Եվ վերջին շարքի գործողությունները 198-ից կհանենք 88, ստացված պատասխանը 110-ը կգրենք աչ կողմի վանդակում, ապա 198-ից կհանենք 110, ստացված պատասխանը 88-ը կգրենք աչ կողմի վանդակում։ Եվ վերջին գործողությունը, որ կկատարենք, 200-ից կհանենք 88։ Ստացված պատասխանը կգրենք 4-րդ վանդակում։ Բ՝ տարբերակը լուծելու համար՝ մեզ հայտնի երկու թվերը ներքևի աճ անկյունում են։ 200-ից կհանենք 112, ստացված պատասխանը կգրենք 212-ի ցած կողմի վանդակում։ Ապա 198-ից կհանենք մեր ստացած 88-ը։ Պատասխանը կգրենք ներքևի երկրորդ վանդակում հիմա եկեք փորձենք հաշվել երկրորդ շարքի առաջին վանդակի արժեքը հիմա եկեք փորձենք հաշվել երրորդ շարքի երկրորդ վանդակը 198-ին գումարենք 200 եւ ստացված պատասխանը կգրենք երրորդ շարքի աջ կողմի վանդակում կստանանք 398 -ինք. մեզ հայտնի է վերևի 794-ը 794-ից կհանենք 398 եւ ստացված պատասխանը կգրենք 398-ի ձախ կողմի վանդակում։ Այժմ մեզ հայտնի է 396 թիվը։ 396-ից կհանենք 198 եւ ստացված պատասխանը կգրենք դատարկ վանդակում։ Իսկ վերջին վանդակի արժեքը հաշվելու համար 198-ից կհանենք 110։ Կստանանք 88։ -ից ważutyun 277. Kazmir artahaytutyun yev hashvir ayn tivə, vorə 123 yev 177 tveri gumarits meze 3 ankam. Aisinkən nax petsk'i gtnenk 123 yev 177 tveri gumare. Arachin hartsov k gumarenk 123-in 177 k stanank 300. Isk yerkrorth hartsov 300-ը կբաժնապատկենք 3-ով։ Եվ կստանանք մեր խնդրի պատասխանը։ Բ տարբերակում 567 եւ 207 թվերի տարբերութունից փոքր է 10-ը անգամ։ Նախ պետք է գտնենք 567 եւ 207 թվերի տարբերությունը։ Առաջին հարցով 567-ից կհանանք 207, կստանանք 360։ Երկրորդ հարցով 360-ը կբաժանենք 10-ի գտարբերակը ամենամեծ երկնիշ եւ ամենամեծ միանիշ թվերի տարբերությունից փոքր է 9 անգամ մենք հիշում ենք ամենամեծ երկնիշ թիվը 99-ն է ամենամեծ միանիշ թիվը 9 եկեք գտնենք դրանց տարբերությունը 99-ից հանած 9-ը կստանանք 90 իսկ դրանից 9 անգամ փոքր թիվը ստանալու համար 90-ը կբաժանենք 9-ի եւ կստանանք 10 դ տարբերակը հավասար է 40 եւ 5 թվերի արտադրյալի եւ 100-ի քանորդին։ Սա նշանակում է, որ նախ պետք է գտնենք 40-ի եւ 5-ի արտադրյալը։ Առաջին հարցով 40-ը կբազմապատկենք 5-ով։ Կստանանք 200։ Իսկ երկրորդ հարցով 200-ը կբաժանենք 100-ի եւ կստանանք 2։